Ծննդամթերքը մթերքը և դրա բաղադրիչները պետք է անվտանգ լինեն մարդու կյանքի, առողջության և շրջակա միջավայրի համար։ Արգելվում է Հայաստանի Հանրապետությունում արտադրվող ծննդամթերքում կերային հավելումների և կենդանիների աճի խթանիչների, ինչպես նաև հորմոնալ միջոցների և արգելված դեղամիջոցների մնացորդներ պարունակող պարենային հումքի օգտագործումը։ Արգելվում է կենսաբանական ակտիվ հավելումներում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հսկման ենթակա թմրամիջոցների և հոգեմետ նյութերի պարունակությունը։ Արգելվում է նաև կենսաբանական ակտիվ հավելումների գրանցումը, եթե դրանց անվանումը, համընկնում կամ շփոթեցնելու աստիճան նման է Հայաստանի Հանրապետության դեղերի պետական գրանցամատյանում ռեեստրում գրանցված դեղի անվանման։ Արգելվում է Հայաստանի Հանրապետությունում արտադրել, ներմուծել և շուկայանել Հայաստանի Հանրապետության կառավարության հաստատած գրանցման ենթակա ապրանքների ցանկում ընդգրված ծննդամթերքը, առանց դրա սահմանված կարգով գրանցելու, բացառությամբ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված դեպքերի։ Արգելվում է կենսաբանական ակտիվ հավելումների գրանցումը, գրանցումը մերժելը, կասեցնելը, անվավեր ճանաչելը և գրանցման ժամկետի երկարաձգման իրականացումը ապահովում է լիազոր մարմինը, բնակչության սանիտար համաճարակային անվտանգության ոլորտի լիազոր մարմինների տված եզրակացության հիման վրա։